Անունհոր եւ օրդվո եւ օգուին սրբո, ամեն։ Հզոր թակավոր Քրիստոս, մեր Աստվածը, ապավեն քեզի ծարավ եւ օներուն եւ բրգիչ նեղության մեջ եւ օներուն Թուն, որ անորեններուն կողմէ չարչարվեցար մեզի համար, ցույց տուր քո զորութիւնդ եւ եգուր բրգեզիս, որ քո արյունովդ քնեցիր. Թույլ մի դար, որ սատանան քերեզիս, քո բրգածդ մի թողուր, որ չարը իրեն բնակարան դարձնեզիս, քո սուրբ արյունովդ կնքված դաջարս, մի ծկեր, որ թշնամին գող կրդե ու ծաղրեզիս, քու մարմնիտ մեգանդամը, այլ քու առաջական սիրովդ կտա ինձի, քու արարածիտ, դեր ողորմ է մեզի, որ քու խաչդ թարթուցինք մեր միակ բարձանքը, թող քու խաչդ բահե մեզ դեսանելի և անդեսանելի թշնամիեն, ամեն։ Բարի լույս, բարարոց սիրելի քույրեր, եղբայրներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցիաց եղբայրության հոգևոր ամբիոնին աներովը։ Եվ փառք ու դանք։ Որ այսօր արթնցանք հույսով եւ հավատքով, որ այսօր ավելի լավ խաղաղ հանդարտ օր մը ունենանք քո առաջնորդությամբ դեր, ողորմ է մեզի, օգնե, որ այս թժոխային վիճակեն դուրս ելենք այլևս, օգնե մեզի դեր, որև ամեն օր տեսնել ավերումներ, քանդումներ, փլատակներ, վիրավոր մարդիկ, ընջված մարդիկ, անօգնական մարդիկ, վախի ու սարսափի մեջ եղող երեխաներ, ջամփաներու մեջ անդուն անդեր մնացած երեցներ, դարեցներ, այով դեր, քու միջամտության գարիք ունինք, որև թժոխային է վիճակը, թրգեմ ես դեր։ Այսօր պիտեն տեսնեն հետևյալ խորակրով հատվածը, աղոտքը երկխոսություն է Աստծո հետ։ Աղոտքը երկխոսություն Աստծո հետ։ Հաջախ ըսված խոսք մնասկա, ինչ կհասկնանք երկխոսություն ըսելով կհասկնանք խոսակցություն երկու անձերու միջև։ Այս իմաստով աղոտքի բահը Աստծո եւ մեր միջև խոսակցության բահն է։ Բայց դժբախտաբար հավատացյալներուն մեծ մասին համար աղոտքը երկխոսություն կամ Աստծո հետ խոսակցություն չէ, այլ բարձրապես մենախոսություն, այսինքն մինակը կամ առանցինը խոսելու արարք։ Շատեր կան, որոնք գաղոտեն եւ իրենց աղոտքի ավարտին Տեր Հիսուսի անունով աղոտեցի գսեն եւ իրենց աղոտքի բահը կվերջացնեն։ Ասկա աղոտք չեղավ, ասկա մենախոսություն է, այսինքն մինակը խոսիլ։ Եթե իսկապես կհավատանք, որ աղոտք երկխոսություն է, պետք է ուրեմն հավատանք, որ Աստված կխոսի, գրնա խոսիլ եւ գուզե խոսիլ մեզի աղոտքի բահուն։ Ոչ միայն պետք է հավատանք, որ ան կխոսի, այլ է պետք ակնկալենք, որ խոսի։ Իսկ եթե կհավատանք ու կակնկալենք, որ խոսի, պետք է առիթ տանք իրեն, որ խոսի։ Իսկ առիթ տալու համար, երբ մեր աղոտքը ավարտենք, շուտով ոտքի չելնենք, այլ մնանք աղոտքի բահուն մեջ ու ասենք. Տիրոջ, դեր խոսե ինձի, բաց հոգիս ականջները, որպես կարանց ցայնդ լսել, սորվեցուր ինձի ցայնդ լսել, եւ հավատանք, որ անպիտի խոսի։ Շարունակելի, ուրեմն աղոտքի բահուն ավելի ջիկ պետք է թավենք Աստծո ցայնը լսելու, քան մեր ցայնը Աստծո լսելի դարձնելու, ամեն։ Այս բոլոր վիճակներում մեջ սիրեներ, մանավանդ արևելքի Սուրյո եւ Լիբանանի աղոտքն է մեզ մխիթարող միակ միջոցը, աղոտքի ջամփով է, որ մեր սրդերը կբարբենք
եւ մենք գվերակտնենք մեր խաղաղությունը եւ հանգստությունը եւ հանդարտությունը։ Թող Աստված ստեսի բոլորին աղոթքները եւ ընդառաջե, որպեսզի բարին հաղթե չարին եւ չարը անդադառնա եւ դարձիկը։ Ձեզ գմախտենք սիրեներ, որ այսօր լակ լավ դրամատուրգիան ժպտում դեմքով քաղցրափարո միշտ շրջավալին հույսներ շնչող լավատեսությամբ խոսելով եւ միշտ ազո խոսքին հետ առնչություն ունենալով հերու մնանք այս անպաղծալի գատութենեն դեսարաններն սիրեներ։ Առողջ մնակ, ուրախ մնակ, անվտանգ մնակ բոլորդալ։ Բարի օր ձեր բոլորին սիրեներ։